Դե ինչ, բարև բոլորին, սիրելի ընկերներ, ձեզ հետ է Միկան եւ Արամը, եւ այսօր մենք փորձելու ենք տարբեր ձևերով ոչնչացնել այս վճարային տերմինալը։ Իսկ ինչ ձևերով ենք փորձելու ոչնչացնել, դրա մասին քիչ հետո։ Արամ ջան, խնդրեմ, որ տաս ինձ ագնետուշիցելը, այո։ Ապահովության համար Մենք ղեկալել մենք ենք։ ամեն ինչով այսօր պատրաստված ենք։ Խնդրեմ ձեզ, որ ընդհանրապես մեր ետևից չկրկնեք ոչ մի բան, որովհետև բոլոր գործողությունները կատարվում են պրոֆեսիոնալների կատարմամբ։ Դրա համար Այո։ խնդրում եմ չկրկնել։ Մենք այսօր այս վճարային տերմինալը, մի հատ խփի։ Մի խոսքով, մենք այսօր Շատ ամուր է։ Ոտս ցավացած։ Մենք այսօր այս վճարային տերմինալը փորձելու ենք ոչնչացնենք տարբեր տրամաչափի, հզորության, Պայթուցիկներով։ ապրես, պայթուցիկներով, բոմբաներով, այն որ սենց նոր տարում վառում գցում եք, տրաքում են, այ դրանցով, բայց դրանց ավելի հզոր բոմբերով, պայթուցիկներով։ Ինչ եք կարծում, կտրաքի արդյոք այս տերմինալը վճարային, թե ոչ։ Դու ինչ ես մտածում։ Ես մտածում եմ ոչ, շատ ապահով է ինքը։ Ես քո հետ լրիվ համաձայն եմ, որովհետև, սիրելի ընկերներ, այս տերմինալը լրիվ ժեշտից է, ասենք, չգիտեմ, լսվում է ձեր մոտ ձայնը թե ոչ, բայց նա լրիվ ժեշտից է։ Մենք Արամի հետ սկսում ենք մեր փորձարկումների շարքը, անպայման հենց հիմա անցեք բաժանորդագրվեք Միկա Թանգյան YouTube-յան ալիքին եւ եկեք հավաքենք ինչքան 20,000, 20,000, 20,000 լայք հավաքեք եւ հաջորդ փորձարկման ընթացքում տերմինալի փոխարեն կլինի ավելի մասշտաբային բան։ Իսկ թե ինչ եք ուզում որ լինի, մեկնաբանություններում մտեք եւ գրեք, ինչ արժի տրաքացնել մյուս անգամ։ Մենք Այո։ պատրաստ ենք, չէ, ամեն ինչը տրաքացնել։ Միլիոն տոկոս։ Ավտո, լվացքի մեքենա, տուն, ինչ ասես կարանք տրաքացնենք, սիրելի ընկերներ, ամեն ինչ կախված է ձեր հետ, անպայման բաժանորդագրվեք Միկա Թանգյան YouTube-յան ալիքին, լայքեք այս վիդեոն 20,000 լայք եւ մենք փորձենք ավելի մասշտաբային բան անել։ Իսկ հիմա եկեք ձեզ ցույց տանք, թե ինչ է այս տերմինալում կատարվում։ Խնդրեմ, այդ կողմից բացես տերմինալը։ Եկեք, եկեք, օպերատոր ջան։ Ինչպես տեսնում եք, այս տերմինալի մեջ, ահա այսպիսի սարքավորումներ կան, ես ճիշտն ասած չգիտեմ, մենք այս տերմինալի միջից ինչ որ գուբարներ չենք փորձելու գտնենք, ինչ որ նմանատիպ fake բաներ չենք անելու, որովհետև բոլորս է շատ լավ հասկանում ենք, որ եթե տերմինալը վաճառվում է, ուրեմն մեջը չի կարա գումար լինի։ Այդ բոլոր վիդեոները fake են, որ ինչ որ գումարներ են գտնում տերմինալների միջից, դրա համար մի հավատացեք այդ վիդեոներին։ Մենք այսօր փորձելու ենք տրաքացնենք այս տերմինալը տարբեր հզորության պայթուցիկներով, այո։ Գցելու ենք պայթուցիկը տերմինալի մեջ, մի քիչ հետ գնանք ու տեսնենք, թե ինչա կատարվելու։ Շատ հետաքրքիր վիդեո է ստացվելու։ Ես ուղղակի համոզված եմ, ճիշտ է, մի քիչ ցուրտ է։ Մի քիչ։ Ահավոր, ահավոր ցուրտ է։ Եկեք ձեզ հենց հիմա ցույց տանք, թե ինչ տրամաչափի, ինչ հզորության, միշտ մոռանում եմ այդ բառը, ոնց են հայ։ Պայթուցիկ, ապրես։ Պայթում է։ Շնորհակալ եմ, կոլեգա, շնորհակալ եմ։ Եկեք հենց հիմա ձեզ ցույց տանք, թե ինչ պայթուցիկներով ենք տրաքացնելու այս տերմինալը։ Դե ինչ, սիրելի ընկերներ, տեղափոխվեցինք դեպի մեր պայթուցիկները, ամենաթույլից ենք սկսելու, ամենաթույլերից ենք սկսելու։ Սրանք համարվում են Կարսար 1։ Կարսար 1, այո, Կարսար, չէ, Կարսար 2։ 2։ Կարսարը դա հզորությունն է, այսինքն սա Կարսար 2-ներն են, սկսելու ենք Կարսար 2-ներից, հետո շարունակենք, ցույց տուր ինչ ա ստեղ, հետո շարունակելու ենք ավելի հզոր Կարսարներով։ Օհո։ Օ, սրանք ավելի հզոր Ավելի հզոր։ Կարսարներ են։ Սրանք, եթե չեմ սխալվում, 5-րդ տոլի 4-րդ 4, Կարսարներն են, 5-րդ։ հա։ Կարսար էլի եմ կրկնում, դա ոնց որ ասած հզորությունն է նշանակում, ես ինչպես իմացա գնորդից, դա հզորությունն է։ Դրանից հետո շարունակելու ենք այս հզոր, ավելի հզոր Կարսարներով, սրանք ենք հետո գցելու մեջը, սրանք իրոք լավ հզոր, Իրոք լավ են։ այո, բավականին հզոր, լավ բոմբչկաներ են։ Դրանից հետո դուք սենց տեսքին մի նայեք, իրանք դուխով են հզոր, այս պուճուրիկները, բայց սրանք մեզ ասել են, որ բավականին հզոր գմփցիկներ են, բավականին լավ հզոր գմփցնում են, այո, այս սրանք։ Սրանցից հետո մեր մոտ գալիս է ավելի մեծ տրամաչափով, յո հո հո, յո հո հո, այո, հենց այս յո հո հոները ինձ թվում է արդեն պետք է որ ավիրեն մեր սիրելի այս տերմինալը։ Радиус опасной зоны не более 30 метров, 30 մետր։ 30 մետր, բայց ինձ թվում է մենք մոտ մի 20 մետրով կառանձնանանք։ Եվ Կարսար 20, նախավերջինը։ Ուրեմն ինձ ով որ վաճառում էր, ասաց, որ պետքա սա քաշեք ու միանգամից գցեք։ 2 վայրկյան ունեք, ասաց, պետքա գցեք, 2 վայրկյան, պետքա գցեք ու միանգամից փախնեք։ Դրա համար ախպերս, ասաց, դու կանես։ Եվ ամենավերջինը, սա, սիրելի ընկերներ, սա ուրեմն սալյուտ է։ Սալյուտ։ Սալյուտ է, բայց շատ հզոր սալյուտ է։ Այս սալյուտը օգտագործում են կոնկրետ այսենց նմանատիպ բաների համար։ Այս սալյուտը այսենց ձեռով պահելու ենք, այո, այո։ Ու այսենց թողենք տերմինալի վրա, բայց ես հույսով եմ, որ արդեն տերմինալը լավ, լավ կպայթի, այո։ Դե ինչ, սպասում ենք քո լայքին 20,000 լայք եւ մենք շարունակելու ենք ավելի մասշտաբային բաներ անել, ավելի մասշտաբային էքսպերիմենտներ անցկացնել։ Հենց հիմա սկսում ենք մեր էքսպերիմենտը։ Գնացինք։ Գնացինք։ Դե ինչ, սիրելի ընկերներ, սկսում ենք ամենաթեթևից։ Ամենաթուլից։ Կվառենք, այո, կայրենք նրան եւ կշպրտենք ներս եւ տեսնենք։ Պատրաստ ես։ Այո։ Երկու հատ, մի հատ ես եւ մի հատ Արամը։ Օ, Իմը չընկավ։ Օ։ Սիրելի ընկերներ, ես ուզում եմ ձեզ ասեմ, որ առաջինի համար, այդ թույլի համար վատ չէր, քոնը չվառվեց։ Չվառվեց, չէ, հեսա։ Հələ կբացես։ Ծուխը արդեն ելնում մեջից, արդեն Թեթևի մեջից։ մեջ ծուխը։ Այո, թեթևոտ ծուխ է ելնում, բայց սա դեռ ամենապուճուրն էր, դրա համար, սիրելի ընկերներ, դեռ ամեն ինչ առջևում է։ Մենք հիմա փորձարկեցինք ամենաթեթևները, շարունակում ենք մեր էքսպերիմենտը, որը հիմա շարունակվելու է ավելի մեծ կալիբրով։ Խնդրեմ, այստեղ տեսեք։ Հիմա մեր մոտ ավելի մեծ կալիբրի հզորա պայթուցիկներ են լինելու։ Խնդրեմ, մեկ-մեկ հատ ինձ թվում է։ Մեկ հատ։ Մեկ-մեկ հատ, այո, շպրտենք։ Ինձ թվում է այս արդեն ինչ որ այս Ավելի կոնկրետ ուժեղ պայթուցիկը պետք է լինի։ ավելի, հա, ավելի լավ էֆեկտ պետք է տա։ Մնաց վառենք, որտեվ ուժեղ, ահա որ ուժեղ քամի է, Քամին սիրելի ուժեղ է, ընկերներ, շատ։ դրա համար պետքա փորձենք մի ձև 3 2 1։ Արա, իմը չվառվավ։ Դե ինչ, սիրելի ընկերներ։ Օ, նորմալ էր։ Բայց էսի մի հատը, չէ, Մի հատը տրակավ։ տրակավ։ Էս մի հատը դեռ տրակավ, եկեք հələ բացենք, տենանք ինչ ծուխ է մեջից հելնում։ Հələ խնդրում։ Մեջի ծուխը, բայց ասոբը ես ինչ չի լինում հետները, հա։ Հեսա քո չտրակածը, առաջարկում եմ էս մեկը հենց այսենց Բացի ուղակի մեջ։ գցենք։ Նայեք, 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 նայեք։ Օ! Վատ չէր։ Վատ չէր։ Վատ չէր, բայց դեռ այնպիսի էֆեկտ չի, սիրելի ընկերներ, ուզում եմ ձեզ ասեմ, որ ինչ որ ինքը սենց բում տարբեր մասերի բաժանվի։ Հա։ Հուսանք, հուսանք, եթե բարձրանա ավելի շատ կալիբրը, այո, ամեն ինչ դեռ առջևում է, այո։ Անցնենք հաջորդ պայթուցիկին։ Այո, սիրելի ընկերներ, անցնում ենք հաջորդ պայթուցիկին, որը ֆիթիլով է արդեն։ Սա ըստ վաճառողի խոսքերի բավականին լավ է տրակում, բայց սա դեռ այն Տեսնենք։ ամենաբարձր level-ը չի, այո։ Մեր ցելն է այսօր այս տերմինալը ոչնչացնել, դրա համար պետք է ամեն ինչ դրա համար անենք։ Ինքը շատ դժվար է ոչնչանում, ինչպես տեսնում եք, բայց հուսանք արդեն սրա օգնությամբ դա կկարողանանք անել։ Կարող է իրան այստեղ, այսենց տեղադրենք, այսենց ներսում տեղադրենք։ Հա, քամին էլ չի խանգարի։ Հա, ու վառենք ու դուռը փակենք։ Կարելի է։ Կարելի է։ Դե ինչ, սիրելի ընկերներ, անցնում ենք առաջ։ Հիմա մենակ արագ պետքա հետ փախնենք։ 3 2 1 գնաց։ Впереди дорога. Փակի, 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 փակի։ Սիրելի ընկերներ, հենց հիմա նկատում ենք։ Կատարվում։ Здесь, пацан. Жизнь подносит спичку, поджигай, пацан, я взрываю. Ո! Я вот это сами. Հորը սարը։ Հորը սարը, ժողովուրդ, դուք եք տեսա։ Գլուխի սարը։ Մոնիտորը թռավ վրից, էս ինչ եղավ, ժողովուրդ։ Скорость забирает молодых. Дороги на айфоне и гонки на кольцевых. Тут пацанов увозят в летальных ножевых. И время делит их на живых и неживых. Молодость на скоростях, от нее не убежишь. Молодость на ножах, но у нас нужен ножи. Орел распасовал. Ու սա դեռ ամենահզորը չէր, դուք պատկերացնում եք։ Գլուխի տելա ես։ Հələ ծուխը գնաց այն կողմ, սիրելի ընկերներ, ու սա դեռ ամենա Դե վաճառողը ճիշտ էր ասում։ Չկա սենց բան, ժողովուրդ, ես չգիտեմ դուք ինչքանով Ես լսեցիք։ չէի սպասում։ Հա, Սենց բայց էֆեկտի չէի սպասում ուղղակի։ Ես անկեղծ ես մտածում էի, որ մեր մոտ չի ստացվի այսօր ուղղակի սա մինչև վերջ պայթացնել, բայց ինչպես տեսնում եք, շատ ուժեղ է, սիրելի ընկերներ, ահա որ Ու շատ արժանի է ձեր վտանգավոր է լայքին։ էսի։ Այո, միանշանակ արժանի է ձեր լայքին, 20,000, ձեր 20,000 լայքին։ Ես առաջարկում եմ էկրանը իր տեղում տեղադրենք հետ։ Հետ տեղադրենք։ Так։ Կամաց մենակ։ Դա դե սենց թեթև է դնենք, տոշնի է ինձ թվում է։ Մենք մեր հետևից կհավաքենք, դրա համար պետք չի նմանատիպ բաներ գրել, ամբողջը կհավաքենք։ Հիմա անցնում ենք հաջորդ պայթուցիկին։ Ինչպես տեսնում եք, ժամանակն է Յո հո հո։ Յո հո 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 տրամաչափի այս պայթուցիկին առաջարկում եմ իրան էլ նրանց պես տեղադրենք ներսում, որովհետև դա սենց կոնկրետ լավ էֆեկտ է տալիս։ Արի ժողովրդին ցույց տանք, այս սենց տեղադրում ենք, ուրեմն նայեք ժողովուրդ ջան, օպերատոր ջան, մի փախի, դեռևս չենք տրակացնում, այս սենց տեղադրում ենք ու հետո այս հենց սենց վառում ենք ու միանգամից հեռվանում ենք, սիրելի ընկերներ։ Ինձ թվում է, ինձ չի թվում, սա ավելի հզոր է, Հզոր է։ դրա համար սա պետք է ավելի հզոր տրակացնի։ Պատրաստ ես։ Նայ։ Փակի, փակի, քոնը չվառվավ էլի։ Մեկն ա վառվե։ Յո! չեն կատարվում, էս ինչ հզոր են։ Հələ մի հատ ծուխը, եկեք ծուխը նկարեք։ Օրո, էս ինչ է այս տերմինալի հետ։ Էս հələ սա իրոք ձեր լայքին արժանի է, էս ինչ է հələ ծուխը։ Էկրանը ուրա, էկրանը ստե։ Ժողովուրդ, հələ եկեք այս մասը նկարեք։ Օպերատորը հələ այս մասը ցույց տուր։ Խնդրում եմ նայեք, ի սկզբանե ես ուղղակի չէի հավատում, որ սա կարա պայթի, բայց ինչպես տեսնում եք, նրանից մնաց ոչ մի բան։ Բայց երկուսն էլ տրակ ան։ Սիրելի ընկերներ, ուզում եմ ասեմ, որ առջևում Կարսար 20-ն։ Կարսար 20-ն է, որը սրանից ինչքան երբ մի 10 անգամ ավելի հզոր է։ Ու ինքը գրանատի պես է, իրան պետք է ասենց քաշես ու գցես։ Լսի, գիտես ինչ եմ առաջարկում։ Քաշենք, գցենք։ Առաջարկում եմ իրան պարկացնենք, տերմինալը պարկացնենք։ Գիտես ոնց, այս սենց պարկացնենք ու ոնց որ միանգամից իրան մեջ գցենք, որ ինքը սենց փորձենք նենց անենք, որ տերմինալը օդ թռնի։ Տեսնենք կստացվի թե չէ։ Դե ինչ սիրելի ընկերներ, եկավ այն ժամանակը, որ մենք փորձարկում ենք ամենահզորը։ Հենց մոտիկ պահի։ 3։ Давай, դուխով։ Սիրելիներս։ Այո, մենք դա արեցինք։ Հələ ծուխը, ծուխը նկարի։ Արա, բայց օդ չտրակավ։ Օդ չտրակավ, որ ներսից հələ։ Սիրելի ընկերներ, հələ տեսեք ինչ եղավ, ասենք ներսում կես ա եղել, խնդրում ներսը նկարի։ Ընդհանրապես այս տերմինալից ընդհանրապես բան չի մնացել։ Դրա համար, չէ, լավ հզոր էր, լավ հզոր տրակացրեց, այո։ Սիրելի ընկերներ, մեր փորձարկումը համարյա ավարտված է, բայց մենք ունենք նմանատիպ սալյուտ, որը մենք ձեռի մեջ այսենց պահելով, հուսով եմ, որ վերջնական կոչնչացնենք արդեն ոչնչացված այս տերմինալը։ Ու մենք անցնում ենք մեր վիդեոյի վերջին մասին։ Դու պատրաստ ես։ Այո։ Եվ մեկնաբանություններում անպայման գրեք, թե ինչ փորձարկումներ կուզենաք, որ մենք անցկացնենք, ինչ տրակացնենք, լվացքի մեքենա, չգիտեմ, տուն, մի խոսքով գրեք, գրեք, մենք անպայման կկարդանք ու կանցկացնենք այդ էքսպերիմենտը։ Ես առաջարկում եմ դուռը թեթև բացենք։ Ահա, վсё։ Սիրելի ընկերներ, այս ամեն ինչը անում ենք հատուկ կոնտենտի համար, գնահատեք այդ ամեն ինչը, նմանատիպ կոնտենտ հայկական YouTube-ում։ Իրոք մենակ Միկա Թանգյան YouTube-յան ալիքում ա դուրս գալի նմանատիպ որակով, մասշտաբային ու հետաքրքիր կոնտենտ։ Ու գնալով ավելի ենք բարձրացնում պլանկեն։ Պատրաստ ես։ Պատրաստ։ Պետք է ուրեմն այստեղից այս մասը ճղենք, ներսից ֆիթիլ ա դուրս գալու, այդ ֆիթիլը վառենք ու այսենց պահենք տերմինալի վրա։ Սենց վառեմ, սենց կանեմ, վրես գա, չէ՞ սա։ Մի քիչ ենան, էլի եմ գնում, էլի։ Դե կպի։ Ո! Պայ, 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 պայ։ Գնաց, երկրորդը։ Արա չէ, ծուրա, ծուրա, ծուրա գնում։ Օ, կպավ։ Սիրելի ընկերներ, բաժանորդագրվեք։ Օ։ Սիրելի ընկերներ, այս գեղեցկությունով ուզում ենք ավարտենք մեր այսօրվա վիդեոն։ Ձեզ հետ էր Միկան, Արամը եւ այս մեգա մասշտաբ վիդեոն, որը դուք դիտեցիք։ Միկան, Արամը եւ իհարկե մեր սիրելի տերմինալը։ Այո, մենք ամեն ինչը մեր հետևից կհավաքենք, դրա համար կարող եք մեկնաբանություններում չգրեք։ Լինքերով մեր Instagram-յան էջերին, Telegram-յան էջերին բաժանորդագրվեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Հաջողություն։ Я взрываю за всех, кого нет с нами. За, за, за всех, кто на нас ставил. Я взрываю за всех.